Հայկ Թորոյան ներ Facebook-յան էջում գրառում է կատարել՝ «Դո այ վիշված գդաշնակա Խոչարյանական դրամագլուխներ։ Գոնե որ ձες հանում են փողոց մի հատ հարցնում եք, ում համար եք ելնում եւ ինչ նպատակով»։ То ай амбароякани вастакներ Եվրամիությունը պատրաստվում է Հայաստանի Հանրապետությանը 2.6 միլիարդ եվրո նվիրաբերել Հայաստանը հizորացնել Եվրամիությունը փորձում է հայ ազգին իվերչո ռսի լցից դուրս հանել եւ վերջ դնել պատերազմի վտանգից То ай виժվացки вастакներ Ինչքան ասի լռեմ բայց չկարողացա ախր ներվերս էլ չի հերիքում դու կընդհանապես կենթանական որտեսակին եք պատկանում եւ ի՞նչ բույս եք ուտում то դու պիցայլ չեք ուտում Ձեր կերածը երևի կոմբիկերա միհա ձեր դա նակա քոչարյանական պապաներին հարցրեակ 25 տարի Հայաստանը աշխարից քանի միլիարդ դոլարներ դրում է վերել։ Էլ չասեմ որ երբ է նման ցավալի անվերադարձ նվիրատվություն ելել, ձեր պապաները մեռան, քրկորյաների թալաններով արտաքին բարդքը հավաքելով իրենց վիլլանները կառուցել, տո այ վիժվածքներ։ Սոսկեն բերաննից հետ կցելեք, պատերով վընգստում եք։ Հա, իմիջայլոց երևի ձեր տերերը vaťածել են, որ լսել են ევրամիությունը փորձում է հայ-թուրքական հարաբերությունները բարելավել ու 2.6 միլիարդ եվրո դրամադրել, դե մտածում են, բա իրենք չլինեն այդ 2.6 միլիարդի 2.5 միլիարդը լապհեին, բայց հաշվի առեք, որ եթե ձեր դերերը իշխանության լինեին, եվրամիությունը մի լումայլ նվիրատվություն չեր անի, իսկ ռուս ցարը Պարդգույքի դիմատսյունիկն էլ կվերցներ կտարբակվին, որ իրանական գազամուղը եվրոպա չգնար եւ եվ ռուսական գազը մնար, ուշքի եկեք, այ վիժվածներ։ Ժողովուրդ ջան, իրոք ներողություն եմ խնդրում, որ ստիփվաց եղա, նման λεքսիկոնով անդրադառնալ parzapes aylgerp չեր լինի, դրանք քաղաքավարի չեն հասկանում։ Առողջ եղեք, ՀԴՄ-ներն էլ Համանadrական դատարանն այսօր կհրապարակի վճիռը՝ ինչ է սպասվում ժողովուրդ օրաթերթը գրում է Ժողովուրդ Տորաթերթը գրում է. Այսօր Հուլիսի 17-ին Սահմանադրական դատարանը պետք է հրաཔարակի Իրվճիրը 4 քաղաքական ուժերի կողմից ներկայացված բողոքի վերաբերյալ։ Հիշացնենք, որ Հուլիսի 2-ին Հայաստան եւ Պատիվունեմ դաշինքները Զարթոնք հայոց հայրենիք կուսակցությունները դիմել են սահմանադրական դատարան պահանջելով չեղարկել Հունիսի 20-ին կայացած ԱԺ արտահերտ ընտրությունների արդյունքները կամ ընտրությունների երկրորդ փուլ նշանակել։ Ժողովուրդը Տնտեսության տեղեկությունների համաձայն քաղաքական ուժերը որևէ ակնկալիք չունես SD-ից եւ կարծում են որ բան չի փոխվի ինչի համար խորհրդարան անցած ուժերը պլաններ են գծում ԱԺ-ում իրենց աշխատանքների մասով Իշխանական meraghpyurnerə փոխանցում են որ ճահմանադրական դատարանի վճռի հրապարակումից հետո իշխանությունը պատrasttvume արագ կազմակերպել աջդգամավորական մանդատների ղեշխումը ըստ մերտեղեկությունների կենտրոնական ընդդրական հանզնաժողովի հետ քննարկվել է մանդատների ղեշխման հարցը ու հնարավոր է այն կատարվի հուլիսի 22-ից 23-ն ընկած -23 ժամանակահատվածում դեռ վերջնական որոշում չկա դրանից հետո նոր Հայտնի դառնա թե երբ է կայանալու 8-րդ գումարման խորհրդարանի առաջին նիստը։ Խոսվում է, որ այն լինելու է օգոստոսի 2-ին, իշխանությունները նպատակ ունեն դրանից հետո արագ կազմել նաև գործադիր մարմինը եւ նշանակել կառավարության անդամներին։ Աջքիս սկավ դաշնակների ստից գինի լիճակցիան՝ «Այ ողորմելի Արարածներ, ավելի լավա, դուք ասեք թե ուր է այն 500 000 դոլարը, որը Արտակ Սերգոյանի կողմ դրառումը»։ Արտակ Սերգոյանը գրում է Եվրամիության ղեկավարի այցին ընթരാճ աչքից ընկավ դաշնակների էլի ստից գինի լիցակցիան։ Այ ոչ մի թիզական երևույթներ, այ ողորմելի արարածներ, ողջ եվրոպական հայրենասեր կառույցները ջանք չեն խնայում օր ու գիշեր՝ բարելավել հայ եվրոպական հարաբերությունները։ Դուք այդտեղ կապիկություն է կանոն, թե բա եվրոպան լուրը պատերազմի ընթացքում։ Ավելի լավա դուք ասեք, թե հայաստանյան դաշնակցական վերնախավը Իրանում բնակվող մեր հայրենակիցներիից ուղարկած 500000 դոլարը ինչ արեց։ Վերջը երբ է հասնելու հիմնադրամ։ Ինչքան է՝ տեղիտություն ցույցաբերեք։ Մեկ է։ I love us։ Հայ ժողովուրդը չի հավատում Ձեր ոչ մի թիզական տավտալոգիային։ Հայ եվրոպական բարեկամությունը ել ավելի է խորանալու եւ ամրապնդվելու։ #ոնցեմզզվում ձեզանից։ Զանգեզուրի բաղնզամոլիբ դենային կոմբինատը 38 աշխատակից է ազատվել։ Զանգեզուրի բռն զամոլիպդենային կոմբինատի գլխավոր տնօրեն Պարագ Հովանես Բահատի հրամանով աշխատանքից ազատվել են 38 հոգի։ Ազատվողների ցանկում են արտադրամասի Պետերա անվտանգության դեպարտամենտի ղեկավարն ու աշխատակիցները, էներգետիկներ, վարչական աշխատողներ, խորհրդականներ։ Ազատվել է նաև ընկերության խորհրդի նախագահի խորհրդական Գառնիկ Ղազարյանը։ Հայտնի է որպես Աջդահագի Գարիկը, Ադը, որը մեր թղթակիցներով 1 ամսով 3 կալանավորվել է։ Մեր աղբյուրի փոխանցմամբ աշխատանքից ազատվողների հիմնականում ԶՊՄԿ-ի գլխավոր նախկին տոնորային Սյունիկի նախկին մարզպետ Վահե Հակոբյանի մտերիմներն են։ Կարելի ասել աշխատանքից ազատվողներ նրանք են, որոնք մյուս աշխատակիցներին ճնշել են ընդդrunցան հարցում, նրանք ովքեր վարչապետի ճամփանային փակել։ Ասած մեր աղբյուրը arawot.am-ը փորձեց աշխատանքից ազատվածներից բարձր թե ինչ պատճառով են աշխատանքից ազատվել, սակայն նրանք առայժմ Ձերծ մնացին մեկնաբանություններից եւ ոմանք էլ ասացին, որ դ Վարշավի ժամանակ ՀՀ վարչապետի աշխատակատար Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ մինչև հուլիսի 15-ը ԶՊՄԿ-յում փոփոխություններ կլինեն։ Նրանք, ովքեր մարշկան սպառնում են աշխատանքից ազատվել, իրենք չեն ազատելու, ասել էր Փաշինյանը։ Սարգո պարոն նախագահ, թանկագին շար, դրատապամիջոցների հարգելի ներկայացուցիչներ, հարգելի դիկնակ եւ պարոնայք, ցանկանում եմ եւս մեկ անգամ ողջունել աշխատանքային այցով Հայաստանում գտնվող Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելին, գործընկերոջս հետ տեղ ունեցած արྩունավետ եւ գառուցողական զրույցների ընջոմանակ մտքեր ենք փոխանակել Հայաստանի եւ եվ Եվրոպական միության միջև ծավալված ակտիվ համագործակցության, համատեղ ծրագրերի, ինչպես նաև հարաբերությունների հետագա զարգացման առնչվող հարցերի լայն շրջանակի վերաբերյալ։ Վերջին 1.5 ամսվա ընթացքում ծայեմ երկրորդ հանդիպումն է Պարոն Միշելի հետ եւ հատուկ ցանկանում եմ ընդգծել, որ Հայաստանի եւ եվրոպական միության շփումները երբևիցե այսքան ինտենսիվ չեն եղել։ Ինչն է կասկած վկայում է հարաբերությունները զարգացնելու երկու տեղ հանznarrutian մասին։ Ինչպես միշտ կայացած քննարկումների առանցքում էին մեր ներկա եւ ապազար ծրագրերը։ Այդ տեսանկյունից հատուկ ընդգծվեց համատեղ ծրագրերի հաջող իրագործման համար անհրաժեշտ պայմանների ապահովման կարեւորությունը։ Անդրադարձել ենք նաեւ 2020 թվականի ընթացքում իհայտ եկած մարտահրավերներին ի դեմս նոր տիպի կորոնավիրուսի եւ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին ադրբեջանի կողմից արձախի դեմ սանձազերծված ագրեսիվ պատերազմի եւ դրա հետևանքներին Այս համատեքստում հատուկ ցանկանում եմ հայտնել մեր երախտագիտությունը եւ գոհնակությունը նախագահ Միշելին թե նոր տիպի կորոնավիրուսի դեմ պայքարի եւ թե դրա հետևանքների մեղման Եթե Արցախի դեմ ցանձազերծված ագրեսիայից զուգած անձանց օժանդակելու նպատակով իր ներդրած անձնական ջանքերի համար այդ թվում գերիների վերադարձի հարցում ունեցած շահագրգիռ ներդերման համար